Հիմի ընդհանուր քանի նապաստակ ա։ Ընդհանուր 18 հատ է վարի գնացած։ 18 հատ է։ Հղի մայր, 7-8 հատ հղի մայրին ամսի 7-ից։ Բայց էս ոնց են կոտրել։ Հենա, այ Վանդակը ջարդել են։ Սետկեքը պոկել են։ Շներին տեսար այդ իրեք։ Հա, Մեծ այստեղով փախան գնաց։ Մեծ շներ, 3 հատը հաստատ տեսա։ Այսա փրկվե, մեկ էլ այն էլ տեսա չկան, ես իմացա բանա, տարել են։ Հետո լույսը բացվավ, տեսա մեկ էլ են ստե երկու հատը։ Հղի նապաստակներ կան, չէ՞։ Հղի ամսի 7-ից սկսում են ձագ տալ։ Վայ։ Այսի վաղը չէ միշտ որ պետքա ծնես ձագ տալ։ Բայց էս ինչ են արել, խեղդել են, թե ինչ են արել։ Հիմնականը խեղդել են։ Ասա մեկին ուտեիք գնայք անտերներ։ Բաներ էսեն շուռ են տվել, ստե սետքեն նայում։ Ատամներով, բանով երևի։ Պոկել են, հենա սետկեքը պոկել են։ Ընդհանուր քանի նապաստակ ա եղել։ 20 հատ։ 20 հատից 18 հատը սատկել ա, Հա, երկու հատ իսկ այն վիրավորները ոնց են։ Սրանց բան չի եղել, փախել էին։ Էսա մեկ էլ հենա, մի հատ նրա մեջ է մնացել։ Էն էլ ինձ թվաց տարել են, հետո լույսը բացվավ, տենա մեկ էլ են ստե փախել էին։ Հիմի քանի տարեկան են։ Տարի, տարուկեսական, 8 ամսական, 7 ամսական տարբեր են։ Ամենամեծերը տարուկեսական մայրեր, որձեր։ Ու այնքան գանք էի դրել սրան, այս 5 Հա, տարի արդեն է։ պատկեր- Վրաստանից էի բերել տվել, Ռուսաստանից, Եղեգնաձորից, Իջևանից։ Տարբեր տեղերից Հա, էլի։ Լավ բաներ ունենայի։ Հիմնական կալիֆոռնիական սորտերն են, մեկ էլ բառան սորտերը։ Վարկով վերցրած, չէ՞։ Չէ, Հա, վարկ չի։ վերցրել է, սենց ես իմ միջոցներով ոնց որ ստեղծել է, ես 5 տարի է դրա մեջ էի։ Շատ ունեի, 60-70 հատ ունեի, որ բարձրաշեն էի ապրում այն ժամանակ, Հա։ որ Նուբարաշենի վերև բարձրաշեն։ տեղափոխվեցի ստե, տեղը որ փոքր էր, քչացրեց։ Բայց պետք է արդեն սկսեի ձագ ստանալ։ Ձագ ստանայր արդեն քանի հատ ձագ կբերեին։ Ամեն 10, 10, մեկը մի անգամ։ Ամեն մեկը։ Վա։ Շները սենց են փախել։ Այստեղ որ բատարեն այն կողմից միացրեցի, այսինքն 3 հատը հաստատ տեսա, մեծ շներ էին։ Փախան գնաց։ Հիմի ընդհանուր ինչքան վնաս ես։ 18 հատ։ Չէ, ինչքան վնաս է, էլի, գումարը ինչքան է կա։ Հաշվում եմ մոտավոր 300-350 հազարի։ Հələ չհաշված հղիները, որ պետք է արդեն ես ձագ ստանայի, Չհաշված ես վանդակներն էլ թազա պիտի սարքել Հա, տաս, էդ էլ ա լրիվ, ծախս էլի։ լրիվ։ Սաղ պոկել են։ Դել է Դեկտեմբերի 5-ն է, գտնվում ենք Երևան, Էրեբունի վարչական շրջանի, ժողովրդին ավելի շատ հայտնի Վարդաշեն թաղամասում, որտեղ բնակիչը, ով իր միջոցներով խնամում էր նապաստակներ, առավոտյան ժամը 5-ին լուսաբացին ձայներ է լսել։ Ինչ լսեցիր։ Ճագարների վժոցը։ Հա, լսեցիր։ Հա, ու միանգամից դուրս եկա, բատարեով եկա, տեսա, որ շները փախան, արդեն լուսերը միացրեցի, առաջացա ու տեսա արդեն նապաստակ չկա, սաղ գետին փռված։ Քանի հատ շուն էր։ 3 հատը հաստատ տեսա։ Մեծ շներ թե էին։ փոքր։ Չէ, մեծ շներ էին։ Հիմա ընդհանուր ունեցել եք 20 նապաստակ, Հա, որից 2 հատնա փրկվել, այն էլ բներից երևի որ փախել էին, չէին հասցրել բռնեին։ 18 հատն էլ այս վիճակում։ 18 հատ, բայց մեծ մասն էլ պիտի ծներ։ Հա, ամսի վաղը չէ միշտ օրվանից սկսում էին ծնել արդեն։ Ծնեին։ Ամսի 7-ից 7-8 հատը պետք է սկսել ձագ տալ։ Հիմա այս գազանանոցը բանը չի ընդունի, չէ՞, սրանք։ Չգիտեմ։ Հիմա տեսնում եք նապաստակները 18-ը սատկած, երկուսն են ողջ մնացել։ Ցանկալի է, որպեսի հենա այս վանդակներն են, չէ՞, հենց այս վանդակներում է եղել։ Պոկել են, սետկի։ Սետկիկը ոնց էլ մեծ շուն ա եղել դրա համար, Հա, էլի։ մեծ շներ էին, սետկեն ոնց է քաշել պոկել։ Ինչ լավ կլինի, եթե Էրեբունու թաղապետը օգնի, օգնության ձեռք մեկնի իր բնակչին։ Ճիշտն ասած, ուզում եմ հավատամ, որ կանի, դիմենք խնդրանքով, տեսնենք մի բան կանի թե չէ։ Մարդու քրդինքը մեծ մասը բերել եք տարբեր տեղերից, չէ՞։ Ռուսաստանից, Վրաստանից, Իջևանից, տարբեր տեղերից, որ լավ որակով նապաստակներ ունենայի։ Միջև այդ բարձրաշենում եք։ Հա, անդե շատ ունեի 60-70 հատ, ուղղակի որ տեղափոխվեցի ստե վարձով եմ մնում։ Ստե տեղանքը որ մի քիչ փոքր է, դրա համար քչացրեցի։ Բայց արդեն նորից պետքա ձագեր ստանայի։ Բայց թափառող շները արդեն տեղը արած կլեն, չէ՞։ Հա, Կարող է էլի գան։ անպայման։ Էլի կգան, չէ՞։ Այն մեծ վտանգավոր շներ են, չէ՞։ Այս բերեմ տեսեք կա քաշեմ, որ գոնե այս երկու հատին գիշերը չգան տան։ Նապաստակ ես, ոայ։ Տեսնենք։ Մեշոկներով կերեր էի առնում, այդ խոտեր էի առնում բերում։ Երկու անգամ ես ձայնը լսել, չէ՞։ Հա, ինձ թվաց երազ եմ տենում։ Հետո որ նորից ձեն եկա, վազելով եկա, տեսա այս վիճակը։ Քու վազելու հետո իրանք փախան, էլի Հա, շները։ որ բատարեն գցեցի, արդեն իրանք փախան։ Լուսը միացրեց եկա, տեսա արդեն այս վիճակն է։ Բաց է вообще։ Երեք երեխա ունես, երեքն էլ անչափահաս, չէ՞։ Հա, հիմա դպրոցում են։ Երեխեքն էլ էին ուրախանում այս նապաստակներով։ Մանավանդ Պատկերացնում եմ արդեն երեխեքին, հա։ Մանավանդ փուճուր աղջիկս ահավոր կենդանասեր է։ Հա, նապաստակ ջան։ Հիմա լավ է, այդ երկու հատը փրկվել է։ Բայց տեղը արած կան, տեղը կանեն էլի դրանք։ Այսօր բերեմ սետկա քաշեմ, գոնե այս երկու հատը մնա։ Մեկ ափսոս է, տեղի մայրեր են գալիս։ Սաղ էլ ափսոս են, բայց սաղները այսինքն վաղը չեմ այսօր պետք է դարձ։ Հեն էլ։ Այդ երկուսը փրկվել են։ Որ ուշ էլ էր, կարող ես էս երկուսին էլ։ Հա, հաստատ չէին փրկվել։ Սաղ մեծ էլի հասուն է։ Հա, բա պետք է ծնեին, է։ Ով ուզել է նվեր եմ տվել, ով ուտելու ուզել է տվել եմ, ասենք առանց ոչ մի բան։